ՀՀԿ-ն հայտարարեց, որ նախ բոյկոտում է այս նիստը, որովհետև նրանք ովքեր կմասնակցեն այս նիստին, քաղաքական պատասխանատվության են հետո ենթարկվելու, քաղաքական պատասխանատվություն են կրելու սրա համար, իրենք չեն ուզում կիսել այդ պատասխանատվությունը, բացի այդ, նախ սրան արձագանքի հետո երկրորդը, հա՞։ Սիրով, անդրադառնամ, շնորհակալություն։ Գիտեք, ցանկացած առիթով, երբ մենք փորձում ենք սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված խնդիրների այդ թնջուկը բացել և հաղթահարել, չգիտես ինչու, ընդդիմությունը որակում է այն որպես ինչ-որ հակապետական քայլ։ Ընդ որում, երբ դա փորձում էինք անել հանրակրթեի միջոցով, նույնպես նույն որակումներն էին հնչում, և այն ժամանակ էլ կարծիք կար, որ լավագույն տարբերակը ազգային ժողովում քննարկելն է և ազգային ժողովում որոշումներ կայացնելը։ Եվ շատ ուրախ կլինեի, եթե ընդդիմության այն ներկայացուցիչները, ովքեր հենց նմանատիպ կարծիք են հնչեցրել, այսօր ներկա լինեին և իրենց դիրքորոշումը հայտնեին քաղաքացիներին, այդ թվում այն քաղաքացիներին, ովքեր իրենց ձայն են տվել։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ, օրենքներով, ԱԺԿ կանոնակարգ օրենքով հստակ սահմանվում է բոլոր այն լիազորությունները և գործառույթները, որը կարող է կատարել ազգային ժողովի պատգամավորը։ Եվ այդ լիազորություններից և օրենքի շրջանակից դուրս որևէ գործողություն չի կատարում։ Ձեր հարցը ներողություն։ Բարգավաճ Հայաստանը նշում է, որ չկա բանավեճ, որպեսզի իրենք մասնակցեն այս նիստին և ասեն իրենց ասելիքը, այդ պատճառով էլ չեն մասնակցում։ Բանավեճը ստեղծվում է այն ժամանակ, երբ ընդդիմության ներկայացուցիչները գտնվում են դահլիճում և հնչեցնում են հակառակ տեսակետ։ Եվ քանի որ իրենք այստեղ չեն, իրենք չեն հնչեցնում իրենց տեսակետը։ Եվ ես նորից եմ ուզում ընդգծել, նախորդ հարցի շրջանակներում դրան անդրադարձա, շատ ուրախ կլինեինք, որպեսզի ընդդիմությունը, թե Բարգավաճ Հայաստան խմբակցությունը և թե Լուսավոր Հայաստան խմբակցությունը ներկա գտնվեին և իրենց տեսակետը հնչեցնեին, որպեսզի բոլորս իմանայինք, թե ի վերջո այս իրավիճակը հաղթահարելու համար ընդդիմությունը ինչ է մտածում։ Եվ ընդ որում ուզում եմ ընդգծել եւս մեկ հանգամանք։ Տարբերակը, իհարկե, միշտ հետաքրքրում է ընդդիմության կարծիքը, միշտ հետաքրքրում է քաղաքացիական հասարակության կարծիքը, մեզ հետաքրքրում է նաև մեր միջազգային գործընկերների կարծիքը, ում հետ խորհրդակցելու արդյունքում մենք եկել ենք այն նախագծի տարբերակը, թույլ տվեք ավարտեմ պատասխանը, դուք հարց հնչեցրել եք, խնդրում լսեք նաև պատասխանը։ Եվ այդ միջազգային գործընկերների հետ խորհրդակցությունների արդյունքում է, որ ազգային ժողով ներկայացվել է հենց այն նախագիծը, որը ներկայացվել է, որովհետև եթե հիշում եք, ի սկզբանե մեր մոտեցումը բոլորովին այլ էր, բայց ազգային ժողովի քննարկման դատին ներկայացվել է արդեն այլ նախագիծ։ Վենետիկի հանձնաժողովը ափսոսանք է հայտնել, որ առաջարկությունները չեն ընդունվել, խոսքը վերաբերում է անցումային ժամանակաշրջան տալուն, հա, փուլ առ փուլ գործողությունները կատարելուն, որպեսզի նաև հետագա արդյունավետության վրա սահմանադրական դատարանի աշխատանքի և ընդհանրապես դատավորների աշխատանքի վրա այսպես արդյունավետություն։ Ընդ որում, Վենետիկի հանձնաժողովի կարծիքից, եզրակացությունից մեջ բերելիս չափազանց կարևոր է հստակ մեջբերում անելը։ Եվ այդ հստակ մեջբերման արդյունքում, քիչ եզրակացությունից մեջ բերելիս չափազանց կարևոր է հստակ մեջբերում անելը։ Եվ այդ հստակ մեջբերման արդյունքում մենք ունենանք հետևյալ միտքը, որ Վենետիկի հանձնաժողովը ընդհանուր առմամբ դրական գնահատելով և դրական համարելով այն մոտեցումը, որ անհրաժեշտ են լուծումներ և այն տարբերակով, որը առաջարկվել է, կարծում է, որ պետք է հաշվի առնվեր նաև իրենց այն առաջարկը, որը նախատեսում էր անցումային փուլ։ Եվ ափսոսանք է հայտնել, որ այդ անցումային փուլի հատվածը մենք չենք ներառել նախագծում։ Բացատրեմ, թե ինչու չէ, պարզաբանեմ, թե ինչու չենք ներառել։ Նախ, որովհետև առաջինը, ինչպես գիտեք, Վենետիկի հանձնաժողովի եզրակացությունը և կարծիքը խորհրդատվական կարծիք է, և այն պարտադիր բնույթ չի կրում։ Այդ մասին նշված է նաև հենց այն եզրակացության մեջ, որը հրապարակվել է։ Եվ ասում է, որ այո, առաջարկ է արվում, բայց դա չի կարող պարտադիր բնույթ կրել նախագծում արտացոլվելու առումով։ Երկրորդը, այնտեղ նաև նշվում է, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները իրավիճակը գնահատելով, իրենք պետք է որոշումներ կայացնեն նաև անցումային փուլի տևողության առումով։ 2018 թվականից հետո, երբ ձևավորվեց ըստ էության սահմանական դատան նախագահ ունեցավ, անցումային փուլը այդ ժամանակից ի վեր սկսված է և 1.5 տարի արդեն անցել է այդ ժամանակահատվածից։ Եվ որպեսզի լարվածությունը այդ ամենի շուրջ էլ ավելի չխորանա և չգեներացվի, չեսկալացվի լարվածություն,
Ինքայլը մենք ընդհանրապես մենք ինքայլը խմբակցությունը հավանության է արժանացնում այն տեսակետը, որ այս պահին անցումային փուլ պետք չէ։ Ինչ վերաբերում է, ինչու չսպասեցինք Վենետիկի հանձնաժողովի պաշտոնական հրապարակմանը, մինչ նախագիծը շրջանառելը։ Նախ պիտի տեղեկացնեմ, ես վստահ եմ, որ դուք գիտեք, այդ մասին բազմիցս խոսվել է, որ արդարադատության նախարարությունը նաև մեր գործընկերներից այլ գործընկերներ ակտիվ բանակցությունների մեջ են եղել Վենետիկի հանձնաժողովի հետ ընդհանուր կոնցեպտուալ առումով, քննարկման առումով, իսկ քանի որ կոնցեպտուալ առումով, որը ամենակարևորն է, որևէ խնդիր չի առաջացել, եւ մենք ունեցել ենք այսպես ասած նախնական տեղեկատվություն, որ մինչև այդ օրը հրապարակվելու է, ուստի մենք որոշել ենք շրջանառել նախագիծը։ Բացի այդ, նաև ունեցել ենք նախադեպեր, երբ նմանատիպ դեպքերով, այսինքն այդ գործընթացները եղել են զուգահեռ, Վենետիկի հանձնաժողովի կարծիքը եղել է նախագիծը հրապարակելիս հետո, որում դա եղել է նաև նախորդ շաբաթ։